Ադրբեջանի բանակում զինվաճուզերը մեկնարկած զորավարժությունները ընդհանրապես ունեն մի քանի դերթապատճառներ, և զորավարությունների անցկացումը որոշակի չափով տարբերում է նախկինում անցկացված զորավարություններից ինչով։ Նախ, եթե համատում ենք նախկին տարիների հետ, այս տարվա զորավարությունները անց են կացվել որոշակի չափով ավելի վաղ, որովհետև նախկին տարիներում դրանք հիմնականում անց են կացվում ապրիլ ամիսներին, ապրիլ-մայիս ամիսներին։ Սրանով, իհարկե, Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունը զորավարությունը առաջ տալով ունի մի քանի պատճառ, դրանք են, որ հնարավոր ներքաղաքական ընդվզումների ժամանակ բանակը լինի մարտունակ պայմաններում, արդեն պատրաստ լինի, որովհետև եթե սցենար այնպես զարգանա, որ ներքին զորքերը դուրս բերվեն կարգապահական հանրային կարգը պահպանելու համար, ապա կարող է լինել նաև բանակի աջակցության խնդիրը։ Մյուս կարևոր պատճառը իհարկե դա բանակի մարտունակությունը բարձրացնելու խնդիրն է, և զորավարության անցկացնելով նաև նոտաների հղում է և հայկական կողմին, և միջազգային համայնությանը, որովհետև նրանք անընդհատ փորձում են ռազմական ուժի ցուցադրումով ճնշում գործադրել բանակցային գործընթացի վրա, և արդեն կան ազդակներ, որ Ադրբեջանում նախագահական ընտրություններից հետո և Հայաստանում ամբողջությամբ խորհրդանական կառավարման անցնելուց հետո հանդիպումներ են ունելու, բանակցությունները շարունակվելու են, ուստի նրանք փորձում են այս բոլոր գործոնները մոբիլիզացնել, ունենալ մի կարևոր պատկեր և ընտրություններին գնալ ավելի ամուր դիրքերից։ Սցենարի տեսանկյունից, եթե խոսենք զորավարժությունները, սրանք որոշակի չափով նորույթ են, ինչու, որովհետև ադրբեջանական քաղաքականության համատեքստում, եթե նայում ենք նաև ռազմական քաղաքականության, ապա նրանք միշտ փորձում են նախահարձակ լինել, հարձական գործողություններ են փորձում վարել, բայց այս անգամ կարծես թե կիրառում են նոր մոտեցում, պաշտպանական ռազմական գործողություններ, որին հաջորդում են հարձակողականը։ Սա գուցե և նախկինում նման զորավարություններ եղել են, ես չեմ բացառում, բայց առաջի անգամ է, որ սա փորձում այսպես լայն ներկայացնել հանրությանը, սրանով նաև նրանք փորձում են ցույց տալ, որ հարձակվող կողմը առաջնագծում լարվածություն առաջացնողը մենք չենք, և մենք փորձում ենք պաշտպանական քաղաքականություն նաև որդեգրել, ունենալ նաև պաշտպանական քաղաքականություն և կանխել, չակերտավոր ասած, հայկական սադրանքները։ Սրանով է նաև պայմանված զորավարության այս սցենարով անցկացումը։ Իհարկե, զինված ուժերում առկա են խնդիրներ, և զորավարությունների անցկացման զորքերի համար հենց կարևոր նպատակը այդ խնդիրները որոշակի չափով հարթելն է։ Դրանք հիմնականում զորքերի միջև փոխգործակցության մակարդակի բարձրացումն է, նաև հրամանատարության մասնագիտական կարողությունների բարձրացումն է, ինչպես նշեցի, սա նաև ուժի ցուցադրում է։ Եթե փորձենք նայել զորավարությունը քանակի չափով, արդյոք նորություն է և սա սպառնալիք է, թե ոչ կոնկրետ մեզ համար, թվականակի չափով ոչ, նորություն չէ, նախկինում ավելի մեծ թվականակով զորավարություններ են անցկացվել, և հենց 2016 թվականի սեպտեմբերին, եթե չեմ սխալվում, անց են կացվել 60 000 զորքով կենդանի ուժով զորավարժություններ։ Այս անգամ կարծես ըստ հայտարարության 25 000-ի է, և զորավարությունները անց են կացվում Ադրբեջանի առաջին բանակային կորպուսի տարածքում, այնտեղ կա զորավարժարան, և զորավարությունը անց է կացվում այդտեղ։ Զորավարությունը գլխավորում է պաշտպանության նախարարը, ըստ հաղորդագրությունը զորավարությունը պլանային է և հաստատված է նախագահի կողմից, և նաև այնտեղ խոսում է, որ լեռնային ռելիեֆային պայմաններում են փորձում զորավարություն անցկացնել նոր սցենարներով, այսինքն մենք այս անգամ տեսնում ենք որոշակի չափով զորավարության լայն մեկնաբանություն, ավելի շատ են քարոշչության վրա կենտրոնանում, սա նշանակում է, որ զորավարության անցկացման նպատակներից մեկը նաև քարոշչականն է, և փորձում են մեր վրա ազդել դրանով, և փորձում են իրենց հասարակությանը ավելի ընկալելի, ավելի մատչելի դարձնել, որովհետև ադրբեջանական բանակը քաղաքացիական համար փակ է, և այնտեղ միայն կարող են, բանակում միայն կարող են լուսաբանվել այն դեպքերը, որը թույլատրված է պաշտպանության նախարարության կողմից։
Մեր համար սպառնալիքներ իհարկե երբ ծնամին հակառակորդ կողմը առաջնագծում զորք է կուտակում, սպառնալիքներ միշտ կան եւ հաշվի առնելով Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության որդը գրած այդ քաղաքականությունը նրանց վարքագիծը երբեք պետք չէ բացառել, որ Ադրբեջանը կարող է ռազմական գործողություններ սկսել։ Ռազմական առումով Ադրբեջանը կարող է, հա, սադրանքի դիմել, այսպես ասենք, պատրիարխի ասենք, կարող է սադրանքի դիմել, բայց քաղաքական առումով առկա չեն այն պայմանները, որ Ադրբեջանը կարող է հանդգնել եւ նորից ռազմական գործողություններ սկսել, որովհետեւ դրա համար մի շարք գործոններ կան եւ կարծես թե այս փուլում միջազգային հանրությունը պակաս ուշադրություն չի դարձնում Արցախյան հակամարտությանը եւ վերջին շրջանում ենք մենք հայտարարություններ տեսնում ԵԱՀԿ-ի նախագահի մակարդակով, եւ Ռուսաստանի կողմից, այսինքն կա ուշադրություն եւ այդ հայտարարությունների մեջ միանշանակորեն շեշտում է, որ խնդրի ռազմական կարգավորումը ուղղակի կարգավորում չէ, այլ կհանգեցնի ավելի խորը եւ ավելի կործանարար պատճառների։ Իսկ բողոքի նոտան, հա, որ Արցախի նախագահը ես կարծում եմ, որ Արցախի պաշտոնատար անձի այցը ԱՄՆ-ը պետք է մեծ ուշադրություն դարձվի, եւ դա շատ կարեւոր քայլ է, որովհետեւ մենք մեր տեսակետը միշտ փորձում ենք ներկայացնել Հայաստանի Հանրապետության պաշտոնյաների միջոցով, բայց շատ ավելի կարեւոր է, երբ մեր տեսակետը, Արցախի տեսակետը ներկայացնեն արցախցի պաշտոնյաները, եւ երբ նայում ենք, որ Արցախի ճանաչված Հանրապետության նախագահը այցելում է ԱՄՆ կոնգրես եւ հանդիպումներ է ունենում, թեկուզ այս փուլում դրանք ոչ պաշտոնական են, ապա դրանք միանշանակ արժանի են գովասանքի, եւ ես կարծում եմ նաեւ որոշ չափով մեր համար դիվանագիտական հաղթանակ են, ինչ չափով, որովհետեւ ԱՄՆ կոնգրես մտնել է եւ հակամարտության կողմ հանդիսացող մեկ մտնելը դա խաղուպար խնդիր չէ, այսինքն նման հնարավորություններ աշխարհում գուցե եւ մի քանի նման հակամարտությունների անձեռնված կամ անձեռնված չի, եւ Ադրբեջանը հանդիսանալով փորձելով ամեն կերպ զսպել մեր հնարավորությունները, նեղացնել մեր հնարավորությունները, բողոքի նոտա հղեց ԱՄՆ-ին, նրա մեղադրելով ոչ անկողմնակալ քաղաքականության մեջ եւ անկառուցողական, իհարկե ԱՄՆ-ի կողմից եթե չեմ սխալվում պատասխան եղա, բայց այդ պատասխանը ուղղակի այսպես էր, որ դուք իրավունք ունեք ուղղակի միջամտելու մեր խնդիրներին, եւ մենք որպես համանախագահ մեր խնդիրը իրականացնում ենք, այսինքն Ադրբեջանի այն մոտեցումը, այն վարքագիծը, որը ցուցաբերվեց, որովե հաջողության նրան չի գրանցել, որովհետեւ այսպես թե այնպես ԱՄՆ շարունակելու է իր քաղաքականության հակամարտության կողմերի հետ, եւ այդ նոտայի հղումով որովե փոփոխություն չի լինելու, չիններ այնպես, որ ԱՄՆ-ն կանխի, ասենք, արցախցի պաշտոնյաների այցը ԱՄՆ-ը։ Նրանց սանգությունը ոչ միայն ԱՄՆ կոնգրես պաշտոնյաների հետ հանդիպման կասեցումն է, այլ ընդհանրապես Արցախում բնակվող հայերի մուտքը այլ երկրներ, երբ ԱՄՆ-ն կամ եվրոպական երկրներին հրաժարվեն նրանց վիզա տրամադրել։ Դրա բոլորնի քայլերը բարձրաձայնենք եւ փորձենք միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել դրան։ Մենք հայտարարություն տարածեցինք, որ սա ըստ երևույթի Ադրբեջանի ստանդարտ պարտավորությունների խախտում է, եւ սրանով պետք է պատասխանատվության ենթարկվի Ադրբեջանը։ Եղավ Ադրբեջանի կողմից պատասխան, որը ոչ մի կերպ չհերքեց այն, որ Ադրբեջանը խախտել է այդ ԵԱՀԿ-ի ԵԱՀԿ-ով ստանդարտ պարտականությունները, ուղղակի նրանք ասացին, մենք խախտում ենք, կոպիտ, մենք խախտում ենք, դուք էլ եք խախտում պարտավորությունները, բայց միջազգային հանրության կողմից մինչև չլինեն արձագանքներ, գոնե դիվանագիտական այսպես ձևակերպումները մինչև չլինեն արձագանքներ, Ադրբեջանը շարունակելու է նման որթե նման քաղաքականություն շարունակել։ Արձագանք չկա եւ մի կողմից անհասկանալի է։ Մեր ես կարծում եմ մենք այստեղ անելու խնդիրը որն է՝ բարձրաձայնել խնդրի մասին եւ ասել այդ քայլերի մասին, որը Ադրբեջանը չի կատարում։ Մենք որպես կողմ այլ լծակներ չունենք, չենք կարող ինչ-որ բան բանացնել։ Եվ մեր մյուս կողմից մյուս կարևոր քայլը արն է, որ մենք մեր քայլերը կատարելու ժամանակ ճիշտ հաշվարկենք այս ամենը եւ որպես վաղը նույն բանը մեր համար մեր դեմ չփորձենք իրարու։ Այսինքն եթե մենք նման զորավարություն ենք անցկացնում, ապա մեր ստանդարտ պարտավորությունների համապատասխան պետք է տեղեկացնենք ու ցույց տանք, մենք անում ենք, բայց հակամարտ մյուս կողմը չի անում, որն է խնդիրը, խնդիրը ինչի մեջ է գտնվում։ Իսկ ինչու է եղել միջազգային հանրությունը ձեր կարծիքով։ Միջազգային հանրությունը կարծես թե
չէ փորձում ակտիվություն ցուցաբերել այս քանդերի հետ եւ ունենալով Ադրբեջանի հետ արեմոտքը բավականին ոչ լավ հարաբերություններ, ես կարծում եմ նրանք ուղղակի փորձում են սղացնել այսպես եւ ավելոր լարվածություն չառաջացնել, ինչը ասում եմ նման քայլերը, սրանք կարծես թե որակում են որպես փոքր քայլեր, բայց սրանք բերում են Ադրբեջանի կարկազանց քաղաքականության, հա, երբ որ նրանք ուղղակի փորձում են հաշվի չառնել միջազգային հանրությանը, որտեվ այնտեղ նշված է 9000-ից ավել զորքով զորավարությունները, այսքան թվականակով սպառազինությամբ զորավարությունների մասին պետք է տեղեկացվի ԵԱՀԿ-ն եւ նաեւ հարևան երկրները։ Սա ինչի համար է, որ հակառակ երկրներ, հարևան երկրները բան չգան, անակնկալի չգան եւ չկարծեմ, որ հարևան երկիրը փորձում է ռազմական գործողություններ սկսել։ Սա ընդհանրապես դրան է միտված եւ նաև ավելորդ լարվածին սկսապելու։